Բարևձեզ, կավայի եթերում կարևորի մասին է տաղավարում այսօր մեր հյուրը անվտանգություն և ժողովրդավարություն հասարակական կազմակերպության նախագահ ազգային ժողովի նախկին պատգամավոր Նաիրա Զորաբյանը, բարևձեզ տիկին Զորաբյան, շնորհակալ եմ որ եթե հաջողվի Ադրբեջանի հետ ստորագրել խաղաղության պայմանագիր, կարծես թե պատմության մեջ առաջին անգամ ըստ իր ձևակերպման մենք կունենանք կադաստրի այդ վկայականը։ Ես շատ դժվարությամբ եմ կարողանում, ինձ շատ ինձանից էմոցիոնալ մեծ էներգիա է պահանջվում լսել Նիկոլ Փաշինյանին, բայց ես երեք լսել եմ կառավարության հետ հարց ու պատասխանը, եւ գիտեք, ինձ միտ պահ թված, թե ես կխելագարվեմ, որովհետեւ այն ստերի, այն մանիպուլացիաների, այդ հորձանուտը, լավայի նման, այդ հրաբուխի նման, որ ինքը թափում էր, եւ ի դեպ թափում էր շատ հանգիստ, շատ խաղաղ, իր հետ աշխատում են լուրջ մասնագետներ, նայելևս հիստերիկաներ եւ ինչ որ տենց պորտկումներ, էմոցիոնալ, անկանոն, անհավասարակշիռ պորտկումներ չի ունենում։ Գիտեք, նա այնպիսի հայտարարություններ էր անում, որ այդ հայտարարությունները նախատեսված են մինուս անսահմանություն IQ ունեցող անասունների համար, կներեք իմ հետ կոպիտ ձևակերպման համար, նա անում է հայտարարություն, ասելով, որ իմ դիմաց, էկրանների դիմաց նստած են ուրեմն ոչ բանական հոմոսափիենսներ, նստած են Դարվինի էվոլյուցիոն տեսության կեսում, կիսատ մնաց, կիսա, այո, կներեք, այդ բառը պիտի ասեմ, որովհետև միայն այդ հասարակությանը կարելի է այնքան չհարգել սեփական հասարակությանը, որ ասել, որ մեր երկիրը դեռևս կադաստրով հակոպիտ ասած չունի, այսինքն ճանաչված սահմաններ չունի, եւ այդտեղ տրամաբանական հարց է առաջանում. Ուր է մեր խորհրդարանական ընդդիմությունը, որ լիներ դահլիճում եւ ասեր Նիկոլ Փաշինյան, եթե մեր երկիրը չունի կադաստրի վկայական եւ այդ կադաստրի վկայականը մենք պիտի մուրանք, խնդրենք Ալիևից, այդ դեպքում Հայաստանը իր ընդունված սահմաններով ինչպես է դարել ՄԱԿ-ի լիարժեք անդամ, որովհետև դու չունենալով դե յուրե ընդունված, ես խոսում եմ ընդամենը մի պարամետրի մասին, չունենալով դե յուրե ընդունված սահմաններ, դու չես կարող դառնալ ՄԱԿ-ի անդամ կողմից լեգիտիմ ճանաչված պետություն։ Եվ այստեղ ես համաձայն եմ Նիկոլ Փաշինյանի հետ, երբ որ այդ մենք բոլորս էլ հասկանում ենք այդ ծիծաղելի շոուն գրված, նախապես գրված հարցեր էին, եւ այդ իր ուսապարկերը, երբ որ կարդում էին հարցերը, դու հասկանում ես ուսապարկերը երի իդիոտ հայացքներից, որ իրենք չեն էլ հասկանում, թե ինչ են կարդում, եւ չկար դահլիճում ընդդիմությունից մեկը, որ այդ բոլոր այդ ասած, ինչ ասեմ, դա ինքը իդեպ մարդիկ, ովքեր ասում են, որ Նիկոլ Փաշինյանը իդիոտ է, որ Նիկոլ Փաշինյանը չի հասկանում ինչ է անում, ես ասում եմ, իդիոտը դուք եք, ինքը հրաշալի հասկանում է, թե ինչ է ասում, ինքը դա անում է միտումնավոր, այո, եւ երբ է ասում, բոլորը քննարկում են ասած հայտարարությունը, եւ քննարկում են 8 րոպե կովերի մասին, որ կովերին պետք է մինուս այսքան ջերմաստիճան, կամ եթե կովը 10 լիտր կաթ չի տալի, ուրեմն դա կով չէ, ինքը շատ լավ գիտի, ինքը հրաշալի տիրապետում է, ես ասել եմ, առավել ուժեղ քաղաքական, ես ասել եմ, Նիկոլ Փաշինյանը որպես քաղաքական կենթանի կատարյալ է Հայաստանի քաղաքական պատմության մեջ, եզակի են եղել այդպիսի քաղաքական կատարյալ կենթանիները, դա քաղաքագիտական տերմին է, ես չեմ վիրավորում իրեն, ինքը կատարյալ քաղաքական կենթանի է, ինքը շատ լավ գիտի ինչը երբ ասել, որովհետև օղակը իր շուրջ սեղմվում է, որովհետև Ալիևը հայտարարեց, որ ես այսքան ժամանակ եմ տալիս խաղաղության պայմանագիրը կնքելու համար, Բայրամովը
Արտաքին գործերի նախարարը Ադրբեջանի հայտարարեց, որ մենք կարծես թե գոհ ենք, այսինքն երեկ էլ Ալիևը հայտարարեց, որ ըստ էության միջազգային կառույցների ԵԱՀԿ կարծեմ խորհրդարանական վեհաժողովի Պաշտոնյանի հետ հանդիպման ժամանակ հայտարարեց, որ մեր հիմնական 5 կետերը խաղաղության պայմանագրի վերաբերյալ, որ ներկայացրել ենք ըստ էության, ընդունվելու է խաղաղության պայմանագրի մեջ, ես հիշեցնեմ 5-րդ կետը նշանակում էր, որ Հայաստանը Հաագայի ըստ էության նշանակում էր, որ Հայաստանը Հաագայի դատարանում դատվելու է, որպես Ադրբեջանի տարածքների հանքերի անօրինական շահագործող, որպես Ադրբեջանի տարածքների, այսինքն Արցախի մշակութային ժառանգությունը ոչնչացնող։ Եվ այդ մասին խոսել է նաև Նիկոլ Փաշինյանը, երբ որ հիշում եք, բանը անանուն հեղինակով գրել էր, թե ինչ է ուզում Ադրբեջանը հայկական ժամանակում, այդ 5-րդ կետը դա էր, որ հավաստի աղբյուրն է, այ հավաստի աղբյուր Նիկոլ Փաշինյանը։ Եվ ի դեպ, ես նոր եմ վերադարձել Եվրոպայից, եւ իմ գործընկերները նշեցին, որ արդեն մի քանի հայց Հայաստանի դեմ տարբեր միջազգային տարբեր ատյաններ, նաեւ մշակութային վանդալիզմի մասով Ադրբեջանը ներկայացրել Չելե, եւ ինչի, այո, դուք իրավացի եք, ինչի դա հենց 3 Նիկոլը ասեց, որպեսի 3 եւ այսօր ամբողջ համացանցը ողողվի այդ անհեթեթագույն հայտարարությամբ, որ ես բերելու եմ այդ կադաստրի վկայականը եւ այդ կադաստրի վկայականի նոտարը, գլխավոր նոտարը լինելու է ուրեմն Իլհամ Հեյդարի Ալիևը, եւ դեռ մի բան էլ հիշում եք ասեց, եթե Ադրբեջանը համաձայնի, որովհետև Ադրբեջանը, որ զավթել է Հայաստանի Հանրապետության սուվերեն 160 քառակուսի կիլոմետրը, դա դեռ մենք խոսում ենք պաշտոնապես իրենց հաստատած թվերի մասին, մենք գիտենք, որ զավթած տարածքները շատ ավելին են, որ ասում էր ես Սև լճի 30%-ը անկապ լիճա, գլխին սարեր մեր ինչին ա պետք, Իշխանասարի գլխին սարեր մեր ինչին ա պետք, հետո պարզվեց մեր պետք չի նաև Ջերմուկի վերին հատվածները, հետո պարզվեց մեզ պետք չի Գեղարքունիքի վերին հատվածները, Սոտքի վերնահատվածը, հիմա պարզվելու է, որ մեզ պետք չի լինելու նաև ուրեմն Սևանի վերնահատվածը։ Ինչ ասես հիմա մինչև ձեր հարցը Իլհամ Ալիևը օրեր առաջ ասեց, ես իմ հոր գերեզմանին տրված 3 երթումներից, խոստումներից 2-ը կատարել եմ, մնացել է 1-ը, Սյունիքը, եւ դա էլ կատարելու եմ։ Ինչ է ասում Փաշինյանը, ասում է, որ նախկինները տարածքային ամբողջականությունը ճանաչել են, կրկին 3 հիշատակեց Լևոն Տեր-Պետրոսյանին, կրկին հիշեց Ալմաթայի հռչակագիրը, եւ Արցախի վերաբերյալ եւ անկլավների վերաբերյալ նշեց հետեւյալը, որ այո, քաղաքական մակարդակում անկլավների գոյությունը միշտ է ճանաչվել, եւ որ տարածքային ամբողջականությունը Ադրբեջանի ներառյալ Արցախ ճանաչել են Հայաստանի բոլոր իշխանությունները։ Ուրեմն դա հերթական սուտն է, դրան քանիցս անդրադարձել են թե Հայաստանի առաջին, երկրորդ եւ երրորդ նախագաները, դրան ամեն օր ես արդեն օր չկա, որ չտեսնեմ, թե ինչպիսի հետեւ, ասենք, ինձ թվում է Արմեն Աշոտյանի մոտ այդ արդեն չի պատարել անընդհատ անդրադառնալ Ալմաթի հռչակագրին, այո, Հայաստանի նախկին իշխանությունները ճանաչել են Ադրբեջանի տարածքային ամբողջականությունը, եւ այո, մշտապես ասվել է, որ մենք որևէ հավակնություն Ադրբեջանի տարածքային ամբողջականության հանդեպ չունենք, բայց խոսքը վերաբերում է այս Ադրբեջանի, որովհետեւ հենց այս ներկայիս Ադրբեջանի սահմանադրության մեջ նշված է, որ այս Ադրբեջանը չի հանդիսանում խորհրդային Ադրբեջանի իրավահաջորդ ժառանգորդ, այսինքն այն խորհրդային Ադրբեջանը 86600 քառակուսի կիլոմետրով, որի մեջ ներառված էր նաև Արցախը, Հայաստանի Հանրապետության որևէ նախկին նախագահ, ոչ Լևոն Տեր-Պետրոսյանը, ոչ Ռոբերտ Քոչարյանը, ոչ Սերժ Սարգսյանը չի ճանաչել, իսկ երբ որ երեք ինքը Լևոն Տեր-Պետրոսյանի գրպանը գցեց Ալմաթի հռչակագիրը, ասելով, որ Լևոն Տեր-Պետրոսյանը Ալմաթի հռչակագիրը վավերացնելով, ստորագրելով եւ գերագույն խորհուրդը ճանաչել է Արցախի, Արցախը որպես Ադրբեջանի կազմ, կարդում եմ ընդամենը Ալմաթի հռչակագրի այդ հատվածը, ԱՊՀ-ի
հեղեղացման մասին 1992 թվականի Ալմա Աթայի հռչակագիրը Հայաստանը վավերացնում է 10 վերապահումներով, որոնցից մասնավորապես հետևում է, որ Հայաստանը ճանաչում է Ադրբեջանի տարածքային ամբողջականությունը առանց Լեռնային Ղարաբաղի, այսինքն Գերագույն խորհուրդը վավերացրել է Ալմատի հռչակագիրը, եւ եթե հիմա դուք մտնեք ազգային ժողովի կայք եւ բացեք Ալմատի հռչակագիրը, կտեսնեք 10 վերապահումները, որոնք վերաբերվում են, առաջինը վերաբերում է, որ Ադրբեջանի տարածքային ամբողջականությունը չի վերաբերում Լեռնային Ղարաբաղին, բացի այդ մի կարևոր դրույթ, որը այսպես կրուտիտով ինքը երեք ասեց, հա, որ ինձ ասում են դու լավ կրուտիտի մասնագետ, բանը, կրուտիտներ էլ չես անում, ես առանց կրուտիտների ասում եմ, Արցախը տալու եմ Հայաստանից էլ, տենանք Ալիևը երբ որպես Գերագույն Հայաստանի Հանրապետության գլխավոր Գերագույն նոտար, ինչքան Հայաստան կթողնի մեզ Ալմատի հռչակագիրը վավերացվել է Հայաստանի Գերագույն խորհրդի կողմից, սիրելի հայրենակիցներ, ավելի ուշ, քան Արցախը 91 թվականի դեկտեմբերին խորհրդային միության օրենքի տարին կետին շատ ավելի իրավաբանորեն հիմնավորված, քան նույնիսկ Կոսովոն, ուրեմն անկախացել է Ադրբեջանից, այնպես որ այն կրուտիտները, կներեք այդ կոպիտ բառի համար, որ հետևողականորեն էլի երեք ներկայացնում էր Նիկոլ Փաշինյանը, եւ ես շատ ցավում եմ, որ հերթական անգամ այս ընդդիմությունը դահլիճում չէր, ես ունեմ իրավունք ընդդիմությանը դեռ կանգնարկնանք ներողություն Տիկին Զորաբյան, խոսենք նաեւ իշխանական падգամավորներից մեկի հայտարարությանը, Գուրգեն Արսենյանը համեմատեց Արցախահայությանը գլենդելում ապրող, Ջավախքում ապրող հայության հետ, սա միտումնավոր օրակարգն է տված թեզը, ինչու են նման հայտարարում։ Սիրելի Արմինե, սա մի ամբողջ սցենար է, որովհետև ես ասում եմ, Նիկոլ Փաշինյանի լսարանի հասցեատերը երկու սեգմենտ է, Ալիևը, որը բավարարված էր Նիկոլ Փաշինյանի նախորեի ասուլիսում եւ դրա համար իր գողունակությունը հայտնեց, ավելին ադրբեջանական Telegram կանալները նորից բարձրացրեցին հարցը, որ Ադրբեջանի Մելի Մեջլիսը ժամանակն է, որ պաշտոնապես բերվի օրենսդրական նախաձեռնություն խաղաղության պայմանագիրը կնքելուց հետո Նիկոլ Փաշինյանին Ադրբեջանի ազգային հերոսի կոչում տալու համար, այո, դա իրենց ուրեմն նախաձեռնությունն է, հասարակական մի քանի կազմակերպություններ Telegram ալիքներում նշեցին, որ իրենք պայմանագրի ստորագրումից հետո դիմելու են Ադրբեջանի Միլի Մեջլիսին, այդ ինչ որ, եւ երկրորդ հասցեատերը հասարակության այն հատվածն է, որը բերեմ, հա, այդ հավաքական կերպարն է, ես չեմ ուզում վատ ձևակերպում տամ, այդ 10-12% սեկտանտն է, որոնցից մեկը նախորեին ինձ փորձում էր համոզել, որ Նիկոլ Փաշինյանը ճիշտ է, երբ ասում է, դե հիմա ի՞նչ է ասում Նիկոլը, որ մենք Նիկոլին մեղադրում ենք, ասում ենք, որ դու խաբել ես 680,000-ին, երբ որ քո նախընտրական ծրագրում գրել ես Շուշիի եւ Հադրութի դեօկուպացիա, դու խաբել ես 680,000-ին, երբ որ ասել ես անկախացում հանուն փրկության, ինքը ասեց, հա, սուտ բար եմ գրել, այդ 680,000-ն էլ չի էլ կարդացել, բայց ես ուրեմն Վերնիսաժում մի քաղաքացի ինձ համոզում էր, որ Նիկոլ Փաշինյանը, որ հիմա Արցախը ճանաչում Ադրբեջանի կազմ, ֆանտաստիկ քայլ է անում, ասում է, բանայրա ջան, բա որ չմիանա Ադրբեջանին, հետո ո՞նց անկախանա, պտի մի հատ միանա, հասկանում եք, սա ողբերգություն է, սա այս տգիտությունը, այս տոտալ անգրագիտությունը, այս նիկոլիզմը, սա ողբերգություն է, ես գիտեք, ես տեղ չգտա նստելու, որովհետև ես այլևս ուժասպառ եմ լինում, ասում եմ, երբ որ խոսում ենք անջատում հանուն անկախության, անջատումը այլևս եղել է ինքնորոշման իրավունքով, եւ հանուն անկախության էս բանակցային ճանապարհն էր, որ մենք գնում էինք հանուն անկախության, եւ շատ մոտ էինք Արցախի միջազգային ճանաչմանը, եթե մոտ չլինեինք 2016 թվականի նոյեմբերին, Ալիևը չէր ասի միջազգային հանրությունը,
փակ դռների հետևում ինձ ստիպում է ճանաչել Արցախի անկախությունը։ Ինչպես այդ հանրության այդ հատվածին ինչպես դարձի բերել։ Գիտեք, ես անընդհատ տարբեր էտապներ եմ ունեցել իմ մեջ, մտածել եմ, որ այդ հանրության այդ հատվածին պետք է հանգիստ թողնել, իրենց պետք չի քննադատել, իրենց պետք չի վիրավորել, բայց երբեմն անգամ իմ էմոցիաները չեմ բավարարել, որովհետև ես ձեզ մի բան ասեմ, Նիկոլիզմը կրթական ցենս չի ճանաչում։ Իմ բարեկամների մեջ կան գիտական բարձր աստիճան ունեցող մարդիկ, Սամվել Մկրտչյանի ընկերների մեջ կա ՆԱՍԱ-ում աշխատող համաշխարհային մակարդակի ռադիոֆիզիկ, որը կրկնում է Ախուրյանցի Անոյի նույն թեզերը, այո, որը կրկնում է բառացի այդ համաշխարհային մակարդակի գիտնականը, կրկնում է Ախուրյանցի Անոյի նույն թեզերը, ուստի իմ համար Ավոյի եւ Ախուրյանցի Անոյի միջև անկախ նրա Սորբոնների եւ Հարվարդների վկայականներից եւ անկախ այդ ռադիոֆիզիկայի ոլորտում նրա ունեցած համաշխարհային ներդնման, իմ համար ինքը Ախուրյանցի Անոյա։ Նիկոլիզմը դա կրթական ցենս չի ճանաչում, դա հոգեվիճակ է, դա հոգեկերտվածք է, դա, չգիտեմ, մարդու գենոմ է, բայց ես կարծում եմ, որ ընդդիմությունը չի կարողանում, հասկանում եք, մեր ընդդիմությունը իր խխունջի մեջ պարփակված ամբիցիաներ ունեցող ինչ-որ մի հատ որ չենք համակերպվելու այս իրավիճակի հետ, ընդդիմությունը, օրինակ Իշխան Սաղաթելյանը հայտարարեց, որ նոր թափով, նոր ուժով դիմադրելու են, մարդկանց պատրաստելու են անհնազանդության գործողության եւ որ իրենց խնդիրը շարունակում է մնալու նույնը։ Սիրելի Արմեն, բնականաբար իրենց օրակարգը մնալու է նույնը, որովհետեւ ես հավատում եմ իրենց անկեղծությանը, որ իրենք չեն եկել խորհրդարան, ինչպես երեք նրանց պատգամավորներից որոշները շատ լուրջ դեմքով ինչ որ մի դատավորի հարցեր են տալ։ Ես հավատում եմ, որ այդպիսի պատգամավորները ընդհանրապես պատահականություն են։ Ես հավատում եմ, որ ինձ որդուն հաղաց եւ դրա վրա մանդատ վերցրած պատգամավորը ուղակի պատահականություն է, որը կարող է, որին ուղակի զինվորի մայրերը որ տեսնեն, այսենց քեզ բսկտելու են, պատառ-պատառ են անելու։ Ես ուզում եմ հավատալ, որ խորհրդարանական ընդդիմության գերակշիռ մեծ ամասնությունը, այո, ուզում է հետամուտ լինել իր օրակարգին, Նիկոլ գնա, Նիկոլ հերացիր օրակարգին։ Բայց հիմա ես ձեզ հակնդեմ հարց եմ տալիս, կար ազգային ժողովի նիստ, որը հերարձակվում էր ամբողջ աշխարհով։ Հիմա խոսում է Նիկոլը, խոսում է, որ մենք չունենք կադաստրի վկայական, որ անգամ Հայաստանը ասում է, որ Արցախը տալու եմ եւ դա չի քննարկվում։ Այն դեպքում, երբ որ հիշում եք, մեկ տարի առաջ ինքը հայտարարեց, որ ես Արցախի ղեկավարը չեմ եւ ես որևէ իրավասություն չունեմ Արցախի անունից բանակցելու։ Հիմա հարցնում եմ, պան Փաշինյան, եթե դուք իրավասություն չունեք Արցախի անունից բանակցելու, ձեզ ով է տվել իրավասություն Արցախը դե յուրե ձեր այդ պայմանագրով, որի դեդլայնը իմ տեղեկությամբ հոկտեմբերի վերջն է, այսինքն մենք ունենք 5-5.5 ամիս ժամանակ ընդամենը, ձեզ ով է տվել, ես չեմ խոսում բարոյական, քաղաքական իրավունք չներկայացնելով Արցախը, իրավունք չունենալով խոսել Արցախի անունից, ճանաչել Ադրբեջանի 86600 քառակուսի կիլոմետրը, որի մեջ ներառված է, ինչպես դուք բառացի ասեցիք, այո, Արցախը չի ասում, օգտագործում է Ադրբեջանի տերմինոլոգիան, ներառված է ուրեմն Լեռնային Ղարաբաղը։ Հիմա հարց եմ տալիս, ուրեր ընդդիմությունը, երեք ընդդիմությունը պիտի լիներ դահլիճում եւ երեք ընդդիմությունը պիտի փորձեր եւ այստեղ ես համաձայն եմ Նիկոլ Փաշինյանին, ասում է, ինչի՞ եք փախնում ինձ հետ, բաց դռնփակել եմ առաջարկել, չեք եկել, բացել եմ առաջարկել, չեք եկել։ Երեք ինքը, սիրելի Արմեն, մի քանի այնպիսի հայտարարություններ արեց, որ մի պահ ես ուզում էի գնալ այդ, չգիտեմ, ջարդել ազգային ժողովի մուտքը, մտնել դահլիճ, չգիտեմ, հետո ինձ կկալանավորեին, ինչ կանեին եւ ասել կանգար, ես ինչ ես ասում, ոնց է հնարավոր, որ Հայաստանի Հանրապետությունը կադաստրի վկայական չունի, հա, եւ
8 էլ կովերից է խոսում եւ ձեզ ասեմ, քանի որ ինքը հիմա խոսում է շատ ավելի հավասարակշիռ, շատ ավելի հանդարտ, ու սիրաշահում է երբան ընդդիմությանը։ Այո, սիրաշահելով ընդդիմությանը, ասելով որ օքեյ, եկեք, ճիշտ ասում, ինչի չկայիք, դուք ինչի չկայիք դահլիճում, մի հատ ստից կները կիլդին սարքեցիք երկկողմանի, հա, հիմա ես իրավունք ունեմ մտածելու, որ դուք այդ կիլդիմը դիտավորյալ սարքեցիք, կներեք այդ բարի համար, որ հարց ու պատասխանից փախնեք։ Ինչի եք վախենում իր հետ առերեսվելուց։ Ալեն Սիմոնյանը, հարցի պատասխանը դուք ունեք։ Ես ունեմ այդ հարցի պատասխանը։ Ալեն Սիմոնյանը երեկ ասեց, իրենք հատուկ սարքեցին այս միջադեպը, որպիսի փախնեն Նիկոլ Փաշինյանի այդ հարց ու պատասխանից։ Ես չեմ ուզում հավատալ, որ այդպես է։ Ես ուզում եմ հավատալ այն ձեր ներկայացվող, նաև ինձ ասող վերսիային, որ ինքը այնպիսի անհեթեթություններ է ասում, որ գնանք այնտեղ պատերազմ կլինի, բա թոլինի։ Դուք ինձ ասում էիք, պատերազմից հետո, երբ որ գնում ես խորհրդարան, ամբիոնը վերցրու տուր Նիկոլի գլխին։ Բա դուք նույնը ինչի՞ չեք անում, թող լինի, բերեք ձեր հակաարգումենտները, ինչ ասես, չէ՞ երեք Նիկոլը, ասես մենք ամեն ինչ իրար արել ենք, էլ շիշել ենք շպրտել, մնում ա կրակելը, որը չեն արել, էդ էլ չեք կարա անեք ու չեք անի, այսինքն չեք կրակելու, չէ՞ իրար, փորձելու եք, հա, ոնց որ ինքն էր հանգիստ, հավասարակշիռ խոսում, գնայիք նիստերի դահլիճում և ներկայացնեիք ձեր հակաարգումենտը, որովհետև եթե էկրանի հետևում նստած Հայաստանի Հանրապետության քաղաքացին, որի վզին փաթաթվելու է խաղաղության այդ պայմանագիրը, հակաարգումենտ չի լսում, կամ այդ հակաարգումենտը լսում է ընդդիմադիր, ընդեղ չեն լինում, գալիս են նստում են, մի հատ ստատուս են գրում, կամ մի հատ, չգիտեմ, գնում են հարցազրույց են տալիս, իմ եւ ձեր հարցազրույցի սիրելի Արմինե լսարանը չէր կարող լինել ազգային ժողովի ուղիղ եթերի հերարձակման։ Ըստ էության խոշոր հաշվով ասում եմ, որ այո, հաջողության չենք հասել, այո, լիդերների առհասարակ կազմի փոփոխությունը պետք է վալեմ, բայց որպես հաջողություն նշում եմ, որ մենք մեզ հաջողվել են գործընթացները հետաձգել։ Սա ես անկեղծ ասած չեմ կարծում, որ իրենց հաջողվել է գործընթացներ հետաձգել։ Նիկոլը գրում է իր գրա, գնում է արչև իր գրա, գրած ճանապարհային քարտեզով, եւ եթե իրենք շատ ակտիվ լինեին, շատ ավելի վճռական լինեին, այո, ոչ միայն հնարավոր էր գործընթացները դանդաղեցնել, այլև հնարավոր էր գործընթացները կասեցնել, որովհետեւ մեզ էս պահին մի բան է պետք, մեզ էս պահին պետք է նոր բանակցող, որը դե յուրե և դե ֆակտո իրավունք ունի հրաժարվելու Նիկոլ Փաշինյանի բոլոր այն պայմանավորվածություններից, որոնք ներառված չեն անգամ 20 թվականի նոյեմբերի 9-ի կապիտուլյացիոն համաձայնագրում, որ նոր բանակցողը կարող է իրավիճակ փոխել, որովհետև հաշվի առնելով բերեք դե ֆակտո նայեք ինչ կա մեր շուրջ, բոլորը տարածաշրջանը հասկանանք, Ռուսաստանի թուլացած դիրքերը հասկանանք, արևմուտքի լայն աջակցությունը Ադրբեջանին հասկանանք։ Սիրելի Արմինե, նոր բանակցողը կարող է ասել հիմքը նոյեմբերի 20-ի Երակոմ հայտարարությունն է։ Նոյեմբերի 20-ի Երակոմ հայտարարության մեջ գրված է, որ հենց այս պահին, կրակի դադարեցման պահին, կողմերը կանգնում են այնտեղ, որտեղ եղել են։ Դրանից հետո Ադրբեջանը 2021 թվականի մայիսի 12-ից ներխուժել է Հայաստանի Հանրապետության սուվերեն տարածք, դուրս չի գալիս, եւ Ալիևը հայտարարեց, մենք այնտեղ ենք, որտեղ լինելու ենք։ Նոյեմբերի 9-ի համաձայնագրում գրված է, հենց այս պահից, առանց որևէ նախապայմանի, ուրեմն վերադարձվում են բոլոր գերիները, պատանդ վերցրածները։ Այս պահին մենք ունենք Ալիևի եւ Նիկոլի թվով 33, իսկ իրականում դրան գումարած եւս 80, ուրեմն գերի, որոնք պահվում են կամ ցավոք սրտի չեն պահվում, սպանվել են ադրբեջանական բանտերում։ Այս պահին Ալիևը հայտարարում է, որ ես կատարելու եմ իմ հոր գերեզմանին տրված երրորդ խոստումը Զանգեզուրի միջանցք, եւ այս պահին բրիտանական միջ բազմաթիվ ուրեմն կազմակերպություններ այլևս միջազգային տենդերներ են հայտարարել Զանգեզուրի միջանցքում տնտեսական ներդրումներ անելու համար, այսինքն նոր բանակցողը կարող էր ասել, բերեք ինձ այն համաձայնագիրը, ըստ որի ուրեմն սև լճում
Հայաստանի Հանրապետության սուվերեն տարածքում, իշխանասարում, ջերմուկի վերևում պիտի նստած լինեն ադրբեջանական զորքեր, այսինքն նոր բանակցողը գոնե այն բանավոր խոստումներից եւ ինչ որ հիմա այս որ խոսում ա մենք ուրեմն կադաստրի վկայական չունենք, մեր տարածքները ճշտված չեն, ավելին պայմանագրում ուրեմն որևէ բար պայմանագրի վերջնական տարբերակում որևէ բար անկլավների մասին չկա, ավելին ժամանակին ես խոսել եմ ԵԱՀԿ ռուս համանախագահողի հետ եւ ասել եմ որ այս տարիների ողջ բանակցային ընթացքում անկլավների խնդիր չի եղել։ Դուք պատկերացնում եք ինչ է նշանակելու քյարքին Տիգրանաշենը հանձնել։ Դա նշանակելու է, որ Երևանը, Երասխը, Արարատը ամբողջապես ուղիղ լինելու են ադրբեջանական նշանակետին տակ։ Էնպես որ նոր բանակցողը միջազգային հանրությանը կասեր. Էй, միջազգային հանրություն, ինչքան էլ դուք նստած եք ադրբեջանական թմրասեղի վրա, ինչքան էս այսօր Ռուսաստանը թուլացած է, ինչքան էլ այսօր Ռուսաստանը ցավոք սրտի ըստ էության չի կարող, չի կարողանում կամ չի ուզում կամ իր աշխարհակաղակական շահերից չի բխում շատ ավելի վճռական լինել Արցախի հարցում եւ դրա համար Էլեկ Նիկոլ Փաշինյանը Մարիա Զախարովային ասում է Մարիա Զախարովան ոչ թե ինձ պիտի մեկնաբանի, այլ իմ ասածներ իրա պիտի ականջին օղ անի Մարիա Զախարովը, ուրեմն ականջիդ օղ կանես, եթե քո իշխանությունը, քո իշխանությունը, որը Նիկոլ Փաշինյանին իշխանության բերելում ունեցել է իր մասնակցությունը, ես սա ասում եմ եւ պատրաստ եմ պաշտոնապես դա հաստատել, արևմուտքի հետ միասին իր պստլիկ լումանել ա ունեցել, երբ որ վերջի օրերին ձեր իշխանության կնոպկայով, ձեր ենթակայության տակ Գազպրոմ, էլեկտրոցանցեր, ատոմակայաններ, իրանք ապահովեցին այդ 100 հազարից ավել ցույցերը, հիմա քեզ ասում ա գնա ականջիդ օղ արա, ուրեմն ես էլ քեզ եմ ասում Զախարովա, ուրեմն կգնաս ականջիդ օղ կանես, որ դուք ինչքան շարունակեք սիրաշահել եւ պահել Նիկոլ Փաշինյանին, այնքան դուք հարավային Կովկասում դառնալու եք ոչ թե 0, այլ դառնալու եք մինուս անսահմանություն, եւ ձեզ հարավային Կովկասում փոխարինելու է Թուրքիան։ Իհարկե ի վնաս նաև մեզ, բայց այնպես չի, որ կորցնելով նման կարևորագույն ռազմավարական դիրքեր, ձեր ականջի օղը դրանից եւ ձեր ղեկավարների ականջի օղը դրանից սիրունանալու է։ Տիկին Զորաբյան, քանի որ քիչ է ժամանակը, բայց ուզում եմ անդրադառնանք նաև նախկին նախագաների հայտարարությունների, Սերժ Սարգսյանի եւ Ռոբերտ Քոչարյանի հայտարարությունները ըստ էության պատասխանն էին Արցախի իշխանությունների, որովհետև Արցախի իշխանությունները այս անգամ կոշտ արձագանքեցին, խոսեցին կարմիր գծերի մասին, խոսեցին անթույլատրելության մասին եւ այլն, եւ ըստ էության նախկին երկու նախագահները զերծ մնացին Փաշինյանին անդրադառնալուց ըստ էության հիմնականում, եւ իրենց քննադատությունը ուղեցին Արցախի իշխանությունների ուղությամբ։ Ձեր կարծիքով այս երկու հայտարարությունները համաձայնեցված էին, նման էին այն շուշտ, Արմինե, ես կարծում եմ էմոցիոնալ ոճային եւ բովանդակային առումով տարբերություն կար երկրորդ եւ երրորդ նախագաների հայտարարությունների միջեւ։ Ես չեմ մեկնաբանելու Հայաստանի Հանրապետության երկրորդ նախագահի հայտարարությունը, որովհետեւ այդ ցասումը, այդ շատ խտա, ես հասկանում եմ իր վիրավորանքը մարդկայնորեն, որ մենք ասում էինք, մենք զգուշացնում էինք, բայց այդ այո, այդ չեմ մեկնաբանելու, բայց Հանրապետության երրորդ նախագահի հայտարարությունը ըստ էության շատ ըստ էության ասում էր, որ մենք ասում ենք, բայց վերջում ասում է, որ մենք մենակ չենք թողնելու մեր արցախցի եղբայրներին եւ քույրերին եւ կրկին ադեկվատության ամբիցիաները մի կողմ դնելու եւ կրկին համախմբման կոչ է անում։ Այո, ես էլ կարող եմ ասել, ասենք իմ հարևանին, որ խնդրում աղաչում էի 21 թվին, ասում էի ես 18 թվին այդ սխալը արել եմ, մի գնա։ Հիմա ինքը զղջում է, ես էլ կարող եմ դուրը իրա վրա փակել, ասել, բայց ես քեզ ասում էի, չէ, հանկարծ իմ դուրը չծեծես, չէ, չի կարելի նեղանալ սեփական ժողովրդից, եւ այն ինչ որ ասում է Հանրապետության երրորդ նախագահը, այո, ասել ենք, զգուշացրել ենք, չեք լսել, չեք արել, բայց
մենք ունենք դեռևս հնարավորություն պստլիկ, մենք հասել ենք արդեն անդառնալիության կետին, կամ գուցե եւ անցել ենք, եթե շատ ավելի անկեղծ լինեմ, բայց մենք ունենք դեռևս փոքր շանս, փոքր հնարավորություն, մի կողմ դնելով ամբիցիաները, փրկել այս իրավիճակը, եւ քանի որ ոնց հասկացա մեր եթերը, հա, մոտենում է ավարտին, ես մի շատ մտահոգիչ խնդրի մասին եմ ուզում խոսել, ինչի համար, որովհետեւ այսօր մեզ շատ անհրաժեշտ է, որ բոլոր են քաղաքական հնչեղ գործիչները, ում ձայնը լսելի է միջազգային կառույցներում, այդ հարթակը ունենան խոսելու, բարձրաձայնելու Արցախի մասին։ Առաջիկա օրերին, սիրելի Արմինե, հունիսի առաջի օրերին Ավստրիայում նախատեսված է Արցախի հարցով փակ քննարկում։ Ես տեղեկացա, որ այդ քննարկմանը Հայաստանից հրավիրված է երկու հոգի՝ Էդմոն Մարուկյանը եւ ՀՀԿ փոխնախագահ Արմեն Աշոտյանը։ Նիկոլ, երբ որ մենք գնում ենք Եվրոպա, հավատացի, մենք չենք գնում այնտեղ քեզանից բամբասելու, արևմուտքին իր քո մասին, քո իշխանության մասին, ինչ որ պետք է իրենք գիտեն։ Մենք գնում ենք Արցախը, Հայաստանը պաշտպանելու, մենք գնում ենք Արցախի մշակութային ժառանգությունը փրկելու։ Հիմա Ավստրիայում Արցախի հարցով փակ քննարկում է, եւ ես ուզում եմ հուսալ, ուզում եմ հավատալ, որ քեզ համար եւս կարեւոր է, որովհետեւ այնտեղ լինելու են Ադրբեջանի բարձրաստիճան պաշտոնյաներ, Ադրբեջանի ներկայացուցիչներ, այնտեղ չհնչի միայն Ադրբեջանի եւ Էդմոն Մարուկյանի տեսակետը, Արմենը չի գնալու այնտեղ քեզանից բամբասելու կամ ասելու վայ գիտե, կամ ես որ գնում եմ, մենք այսպես ներքին սոլիդարություն ունենք, մենք երբեք, ես կարող եմ երկրի ներսում ինչ ասես ասել, բայց ես երկրի դրսում կռիվ եմ տալիս իմ երկրի շահի համար։ Եվ ի դեպ ասեմ, նույն ասենք, եթե հիշում եք, ընդհանրապես նաև օրեր առաջ էր, որ ուրեմն կենտրոնամետ դեմոկրատների ինտերնացիոնալի գլխավոր ասամբլեան, որը համախմբում է ուրեմն 83 երկրի 100-ին նկուսակցություն, հատուկ Արմեն Աշոտյանի մասով օրինակ բերելով, որ չի կարելի կեղծ իրավական գործերով քաղաքական ճնշումներ գործադրել, ըստ էության փակելով այդ կալիբրի քաղաքական գործչին, Արմեն Աշոտյանը ստեղել, ինչ ուզում ա քեզ ասում ա, նա Եվրոպայում քո մասին չի խոսալու։ Այդ Արցախի փակ քննարկմանը, Արմենի ներկայությունը կարևոր ա, կարևոր ա, որովհետև այսօր ես վերջերս եմ հանդիպել ՅՈՒՆԵՍԿՕ-ի ներկայացուցիչների հետ եւ ասել, եթե մի ամիս էլ դուք ուշացնեք, մենք Արցախի օկուպացված, Ադրբեջանի կողմից օկուպացված տարածքներով դուք այլևս չեք կարողանալու պեղել եւ գտնել հայկականության որևէ հետ։ Հեռուստադի տողի համար պարզ դառնա, նշենք, որ չի կարողանում գնալ։ Այո, Արմենի բանը, այդ անիմաստ, հիշում եք, ինչ որ շինցու քրեական գործով ելքը, հա, մուտքը երկրից փակված է, բայց Ավստրիայում այդ քննարկումը Արցախի հարցով փակ քննարկում է, Արմենը էքսպերտային մակարդակով, գիտեք, այնպես չի, որ Արմենը չգնա, ասեմ, լավ, կարանք փոխենք Նաերանգա, չէ, չեք կարա, հրավիրված է ՀՀԿ փոխնախագահ Արմեն Աշոտյանը, այսինքն այդ քննարկմանը հատկապես հիմա, երբ 160 արդեն չգիտեմ քանի օր Արցախը գտնվում է բլոկադայի մեջ, եւ Ալիևը թքած ունի միջազգային ամենաբարձր ՄԱԿ-ի արդարադատության Հաագայի դատարանի համար, մեզ համար կարևոր է, որ ադրբեջանական զառանցանքներին հակնդեմ, նշի, հնչեցվի, բարձացվի, բերվի այն արգումենտները, թե ինչի Արցախը չի կարող լինել Ադրբեջանի կազմում եւ դա կլինի Արցախի ցեղասպանություն, եւ թե ինչու է միջազգային հանրությունը հապաղում եւ չի անում, չի կիրառում կոնկրետ սանկցիաներ Ադրբեջանի հանդեպ, որը ամեն րոպե Ադրբեջանի յուրաքանչյուր հանդրցով, այդ թվում Հաագայի դատարանի վճիրը չկատարելու հարցով կիրառելի է։ Վերջին հարցը հնարավորինս համառոտ Արցախի անելիքների մասին։ Գիտեք, Արցախը իր անելիքը արել է, Արցախը իր հայտարարությամբ արել է, մի բանը, որ ես հիմա կոչ կանեմ Արցախի քաղաքական էլիտային, ձեր միջի ռազմբորկաները թարգեք, դրա դադարեցրեք, դրա ժամանակը չի, ոտքի կանգնեք,
Ես գիտեք կարողա վատ բան եմ ասում, բայց խեղդվողի ուրեմն փրկությունը իր ձեռքերում է։ Դուք պիտի դառնաք այդ լոկոմոտիվը, այդ գեներատորը եւ այստեղ էլ կոչ եմ անում քաղաքական էլիտային՝ մի կողմ դրեք ձեր ամբիցիաները։ Այստեղ իշխանության հարց չի։ Նա ով այսօր հավակնում է իշխանության, ուրեմն նա մահապարտ է։ Ինձ հիմա ասեն, արի վերցրու իշխանություն, ես կհրաժարվեմ։ Բայց ես կասեմ, ես պատրաստ եմ լինել մահապարտների առաջնագծում, ով կարող է Արցախի եւ Հայաստանի կործանումը կանխել։ Շնորհակալություն, ես եմ շնորհակալ իր զրույցի համար։ Այսքանով Կալայի եթերում կարևորի մասին ներտաղավարում այսօր մեր հյուրն էր ազգային ժողովի նախկին պատգամավոր անվտանգություն եւ ժողովրդավարություն հասարակական կազմակերպության նախագահ Նաիրա Զորաբյանը։ Շնորհակալ եմ նաեւ ձեզ ուշադրության համար։ Կհանդիպենք առայժմ։